Շատուրախ ենք, որ հայ ավետարանական քոլեջին ընդերնուեցավ Արիթը, հոգեընդմենի Armenian Virtual College-ին հետ համակորձակցելու։ Իսկ ավես շատ հոյակապ նախաձեռնություն մնե, որով հայ մշակույթի պատմությունը եւ նաեւ հայերենը գդարազվի աշխարհով մեկ, իբրև ուսուցողական նոր ձև։ Ուրախ ենք, որ մեր աշակերտներուն Արիթ տրվեցավ, որպեսի հետևին հայ երաժշտության պատմության դասընթացքին, որ պիտի զարգացնե իրենց գիտելիքները և ասկային ինքնությունը պիտի զորացնե իրենց մեջ։ Այս դասընթացները իմ մեջս արտնցուցին սերը հայ երաժշտության հանդեպ, և ինձ համար Արիթ մներ ավելի մոդեն ծանոթանալու մերին ավանդություններուն և մշակույթին։ Այս դասընթացները ամուր կապ մեզ ստեղծեցին հայրենիքիս և իմ հանդեպ, և գսկամ, թե հոգեպես հոնեմ, նույնիսկ եթե ոչ ֆիզիկապես։ Իմ կարծիքով շատ անհրաժեշտ է այս դասընթացքին փոխանցումը հայ աշակերտներու, որովհետև այս պիսով անոնք պիտի ծանոթանան հայ երաժիշներու, որոնք մեծ բարգև իրենց հաջողությամբ մեծ բարգև ունեցան հայ ասքին։ Ես իբր արաբ աշակերտուհի ծանոթացա հայկական երաժշտության և ավանդություններուն, որոնց մեջ նկատեցի շատ նմանություններ արաբական մեր մշակույթին հետ։ Հայ երաժշտության դասընթացները, որ ունեցանք այս տարի, մեր գիտելիքները հարստացուցին, ինչպես նաև Skype-ի միջոցով մեր այցելությունները դեպի Հայաստանի մշակութային զանազան կենտրոններ հավելյալ խթան հանդիսացան, որ մեր հետաքրքրությունը ավելնա հայ մշակույթի նկատմամբ։ Ծերդված ու գիտելիքներով լեցուն այս դասընթացքին հետևելով մեր մեջ ամրապնդվեցավ հայ երաժշտության հանդեպ կապը, որուն իբր սպիրկը հայ աշակերտներ կարոտ ունեինք։ Հոպենտմենի հայկական համացանցային համալսարանի գոմե արցանց երաժշտության դասընթացը իր ծևի մեջ յուրահատուկ է։ Էլեկտրոնային ամենեն արդիական մեթոդներով հայ աշակերտը, հատկապես սպիրկահայ հայ աշակերտը, գծանոթանա երաժշտության պատմության։ Ուշագրավ են հատկապես մեր այցելությունները, որ գադարեցինք Skype-ի միջոցով թեպի Գոմիդասի, Սպենթիարյանի և Արամ Խաչադուրյանի թանգարանները։ Հայ աշակերտը Արիթ ունեցավ լսելու հայ երաժշտության խոհարներեն Գոմիդասի և հայ ժողովրդական երգերեն բազմաթիվ նմուշներ։ Հաջողություն կմաղթենք այս դասընթացքին և նորանոր ծրագիրներով կուզենք համակորձակցել իրենց հետ։